Հարց. Այդ ինչ կապերից արձակվելու մասին է խոսում Սիմեոնը. Պատասխան. Հայս մաւուրքն այդ մասին գրում է. Արդ, Աստված ոչ թե մեկ, այլ երեք կապանքներից արձակեց մեզ. Օրենքի անեծքի կապանքներից, Ադամի անեծքից և մեղքի հնությունից, նորոգելով մեզ ավազանով. Իսկ արձակիր ասելով նա ոչ թե մաղթում, այլ գոհության խոսք է ասում. Ողջ մարդկության անունից նա ասում է. «Մարգարեներ ուղարկեցիր, հրեշտակներ իջան, և ոչ մեկը չկարողացավ մեղքի կապանքներից ազատել մարդկային բնությունը. Բայց հիմա, երբ դու խոնարհվեցիր, արձակելու ես մեզ նախ մեղքի կապանքներից, ապա օրենքի ծառայությունից, որը հնացավ և անզոր դարձավ, և տանելու ես ձրի շնորհքի արդարության ճանապարհով». Իսկ ասելով «քո խոսքի համեմատ խաղաղությամբ», հիշատակում է այն մարգարեությունները, որոնք կատարվեցին մանկան գալստով, և որ նա է խաչի վրա թափված իր արյունով խաղաղություն հաստատելու. Դարձյալ. «Մարմնի աչքերով տեսավ փրկչին, իսկ հոգու աչքերով փրկությունը, որ նա կատարելու էր խաչի վրա». Հարց. «Իսկ ինչու էին նորածիններին 40-րդ օրը տանում տաճար»? Պատասխան. «Հրեաների մոտ արու զավակ ունեցող մայրերը նախ 7 օր պիտի սպասեին իբրև անմաքուր, 8-րդ օրը պիտի թլպատեին տղային և 33 օր ևս սպասեին. Այնուհետև հաջորդ 40-րդ օրը արու զավակին պիտի տաճար տանեին, տիրոջ առաջ հանելու, ընծայելու. Եգիպտոսի գերությունից ազատվելուց հետո բոլոր անդրանիկները պատկանում էին տիրոջը, այսինքն պիտի նվիրվեն տաճարին ծառայելու համար. Բայց անապատում ոսկե հորթի հետ կատարված հայտնի դեպքերից հետո բոլոր անդրանիկները ազատվեցին ծառայությունից, և այդ ծառայության կանչվեցին միայն ղևտացիները, ղևիի սերունդը. Բայց իհարկե ոչ ձրիաբար, ամեն արու անդրանիկ ունեցող պետք է փրկանք վճարեր ղևտացիներին. փրկագինը որոշվում էր ըստ կարողության». Հարց. «Ինչ է սովորեցնում մեզ այս ամենը»? Պատասխան. «Նախ, սովորում ենք, թե ինչպես է Քրիստոս նվիրվել Աստծուն և նրան ծառայել. նա որպես մարդկության անդրանիկ ընծայվեց Աստծուն. Այդ պահից սկսվեց նրա քահանայական ծառայությունը մեր փրկության համար. Նա իր ընծայումով բոլորին փրկագնեց, իր արյունը թափելով. Նա մեզ գնեց. Մենք պատկանում ենք նրան, Հիսուսին, և նրա կամքը պիտի կատարենք. Մեզանից է կախված, թե ում կամքն ենք կատարում, աշխարհի, թե Հիսուսի. Այստեղ ընդհանուր եզրեր չկան և չեն կարող լինել. Ոչ մեկը չի կարող ծառայել երկու տիրոջ, կամ մեկին, կամ էլ մյուսին, ուստի մարդ ինքը պիտի ընտրի իր ճանապարհը». 40-օրյա Հիսուսի ընծայումը մեզ համար օրինակ է, թե ում պիտի նվիրվել և ում ծառայել։ Երկրորդ. «Սովորում ենք երախտապարտ լինել»: մեզ տրված փրկության համար մենք պետք է երախտապարտ լինենք. Չէ՞ որ Եգիպտոսի գերությունից ազատվելուց հետո էր պահանջվում այդ նվիրումը, որպես երախտագիտության արտահայտություն. ի մասնավորի, մենք էլ ազատվելով յուրատեսակ եգիպտական գերությունից, մեր երախտագիտությունը պիտի հայտնենք Աստծուն, մեր փրկչին. Հիշենք 10 բորոտների շատ ուսանելի պատմությունը. 10 բորոտներ հեռվից Հիսուսին տեսնելով աղաղակեցին ու խնդրեցին, որ բժշկի իրենց, քանի որ բորոտներին արգելված էր մարդկանց մոտենալ, և Հիսուսն ասաց նրանց. «Գնացեք, ձեր անձերը ցույց տվեք քահանաներին», և երբ նրանք գնացին, մաքրվեցին. Եվ նրանցից միայն մեկը բժշկվելուց հետո հետ դարձավ ու բարձր ձայնով փառավորեց Աստծուն. այդ մեկն էլ սամարացի էր. Հիսուս ասաց. «Չէ՞ որ 10 էին, այն 9 ո՞ւր են»։ Միայն մեկը մտածեց, որ պետք է իր երախտիքը հայտնի բժշկողին. Մյուսները հավանաբար վազեցին տուն, ցույց տալու տնեցիներին, որ բժշկվել են. պետք է զանազանել կարևորները երկրորդականներից. առաջինը Աստծուն, հետո մնացածը. Հիսուս պահանջում է, որ մարդիկ երախտապարտ լինեն. Մենք էլ շատ ժամանակներ մեր կյանքում նմանվել ենք այդ իններին, այնինչ ավետարանը մեզանից պահանջում է նմանվել սամարացուն, մեր շնորհակալությունն ու երախտիքը հայտնելով.
Աստծուն, որը միշտ օգնել է մեզ դժվարին պահերին, միշտ ցույց տվել ճշմարտության ճանապարհը, լուսավորելով մեր միտքն ու կյանքը. Մերձավորներին, բարեկամներին, եղբայրներին և բոլոր ծանոթ ու անծանոթներին, մեկը կռվում է սահմանում, պետք է երախտապարտ լինել նրան, մյուսը գրում է լավ երգեր ու բանաստեղծություններ մեր երեխաների համար, դարձյալ պետք է երախտապարտ լինել նրան, մեկ ուրիշ օգնում է կարիքավորներին, նրան էլ պետք է երախտապարտ լինել, չէ՞ որ այդ մեր գործն է, մենք պետք է անեինք, բայց հիմա նա է անում. Մեր ծնողներին, ծերանոցների գոյությունն այսօր ցույց է տալիս երախտագիտության պակասը. Ինչ կլիներ մեր վիճակը, եթե այդ նույն ձևով վարվեին մեր ծնողները մեզ հետ. Ուրեմն մենք չպետք է նմանվենք այսօրվա բազումիններին, այլ թեկուզ մեկ, բայց շատ ավելի հզոր սամարացուն. Հարց. Ինչու ենք Սիմեոնին կոչում ծերունի, ինչ իմաստով ենք հաճախ կրկնում, Սիմեոն ծերունի լինես, մաղթանքը. Պատասխան. Ավանդության համաձայն Սիմեոնը մեկն էր 70 թարգմանիչներից. Քրիստոսից առաջ 280-ական թվականներին 70 թարգմանիչ հավաքվեցին և ձեռնարկեցին հին կտակարանի հունարեն թարգմանությունը. Այդ թարգմանությունը հայտնի է 70-ից թարգմանություն անունով. Սիմեոնին հանձնված էր թարգմանել Եսայի մարգարեի գիրքը. Եվ երբ նա թարգմանում է «Ահակույսը պիտի հղանա և որդի պիտի ծնի» համարը, նրան հայտնվեց, որ մահ չի տեսնի, մինչև կատարվի այդ մարգարեությունը. Այս ավանդությունը հայտնի է եղել նաև Նարեկացուն, որին և նա նվիրել է մի գեղեցիկ տաղ, տաղ 40-օրյա գալստյան տյառն. Ու երբ մեկին ասում են «Սիմեոն ծերունի դառնաս», ուզում են ասել, որ Սիմեոնի նման երկար տարիների կյանք ունենաս, իղ ձերն ու նպատակները կատարվեն. Հարց. Ինչու են մոմերը վառած տանում տուն? Պատասխան. Քրիստոս որպես աշխարհի լույս, և վառած մոմերը դրա խորհուրդը. Տունը, ընտանիքը, այդ լույսով լուսավորելու ձգտումով էլ մոմերը վառած են տանում տուն. Հարց. Միթե դա կապ ունի հեթանոսական կրակի պաշտամունքի հետ? Պատասխան. Հիսուսի 40-օրյա անծայումը ոչ մի կապ չունի կրակապաշտ սովորության հետ. Առավել, մեր նախնիները այնպես են արել, որ հեթանոս այդ սովորությունը վերանա. Ինչպես գիտենք, հեթանոսական այդ տոնը կապված է արևի և կրակի պաշտամունքի հետ. Եկեղեցին արգելում է կրակավառությունը այդ իմաստով. Խոտելի է շրջել նսհրով, թելադրում է տոնացույցը. Ճանաչելով կենթանի արեգակին և կենթանի կրակին, լույսին, մեր ընծայումը պիտի ուղենք դեպի Քրիստոս, այլ ոչ թե նյութական ինչ-ինչ բաների. Հարց. Իսկ ինչու են կրակ վառում եկեղեցների բակում? Պատասխան. Մեր հին ու նոր կյանքն են ցույց տալիս. Մի ժամանակ ծառայում էինք նյութին, կրակին, որն ամեն ինչ այրում և ոչնչացնում է, աննպատակ ու անիմաստ. Ինչքան այդպիսի գործեր ենք արել ու ժամանակ վատնել. Դա մարդու կյանքն է առանց Քրիստոս. Եվ հիմա մարդու կյանքը Քրիստոսի հետ. Ծառայում ենք իսկական, կենթանի կրակին, լույսին, եկեղեցուն. Խորհուրդը հետևյալն է. Մենք պիտի հիմա ընտրենք, թե ում ենք ծառայելու, նյութին, թե արարչին, եղծանելի կրակին, թե կենթանի կրակին. Ահա նա, կենթանի կրակը, այսօր տաճար բերվեց, 40-օրյա, որպեսզի հավիտենականության դռները բացվեն, որոնք փակվել էին մեղքի պատճառով. Հարց. Ինչ նմանություն ոսկեհորթի և տյառնընդառաջի պատմության մեջ? Պատասխան. Մովսեսի, հրեաների առաջնորդի, բացակայության ժամանակ ժողովուրդը հավաքեց իր ունեցած ոսկին ու ձուլեց հորթի նման մի կուրք ու սկսեց պաշտել. Ինչպես տյառնընդառաջի պատմության, այդպես էլ այստեղ նույն խորհուրդն է. անեղծ Աստծո փառքը և եղծանելի ոսկյա հորթը. Որն ընտրել? Կենթանի Աստծուն, թե ոսկե հորթը? Կենթանի Քրիստոսին, կենթանի կրակը, թե եղծանելի կրակը? Երբ բացակայում է Աստծո խոսքը, Մովսեսը որպես օրենքի հիմնադիր, ժողովուրդը կմոլորվի և կընկնի նյութապաշտության գիրկը, ոսկեհորթը որպես հարստության նյութի խորհուրդ. Մեր ժամանակներում էլ նման իրավիճակներում ենք հայտնվում. Տասնամյակներ զրկվելով Աստծո խոսքից,
մարդն ուզի թե չուզի ընկնում է ոսկեհորթի իշխանության տակ, դառնում է նյութապաշտ, արծաթասեր, կրակապաշտ, արևապաշտ, մոծակապաշտ, արևելյան կրոններում, համայնապաշտ, աթեիստ, անաստված եւ այլն. Ոսկեհորթից ազատվելու մեկ ճանապարհ կա. Մարդկանց պետք է ետ վերադարձնել կորցրածը, Աստծո խոսքը, Աստվածաշունչը, եւ ամեն բան իր տեղը կընկնի. Հարց. Միթե հեթանոս կրոններն էլ առաջացել են Աստծո խոսքի բացակայության պատճառով? Պատասխան. Ինչքան էլ զարմանալի լինի, պատասխանը միանշանակ է. Ինչպես միշտ, այս դեպքում էլ պատասխանը գտնում ենք Սուրբ գրքում. Տեսնենք, թե ինչպես առաջացան բազմապիսի այլակրոն դավանություններ. Այդ մասին ամեն ինչ ամփոփ ձևով գրված է ծննդոց Գ գլխի 1-4 համարներում. Եվ կինն ասաց օձին. «Պարտեզի ծառերի պտղից ուտում ենք, բայց այն ծառի պտուղից, որ պարտեզի մեջտեղն է, Աստված ասաց. «Մի կերեք եւ նրան մի դիպչեք, որ չմեռնեք»» Եվ օձին ասաց կնոջը. «Անշուշտ չեք մեռնի, այլ Աստված գիտի, որ այն օրը, երբ ուտեք նրանից, ձեր աչքերը կբացվեն եւ Աստվածների պես կլինեք, բարին ու չարը իմացող»» Վերջին նախադասությունից երևում է, թե ինչպես են առաջանում զանազան կրոններ. Նախ նենգափոխվում է ճշմարտությունը, հետո համոզում է, թե մահ չկա, եւ վերջապես բոլոր մարդիկ աստվածներ են. Այս երեք կետերն էլ հիմնականում բոլոր ոչ քրիստոնյա կրոնների հիմքն են հանդիսանում. Կնոջ ասացից երևում է, որ նա ճիշտ չի ներկայացնում Աստծո ասածը. Սուրբ գրքին տեղյակ մարդիկ միանգամից կնկատեն, որ Աստծո ասածների մեջ չկա «մի դիպչեք» հավելումը, որն ասաց Եվան. Այսինքն խոսում են Աստծո անունից, բայց ասում են մի ուրիշ բան. Այնուհետև նկատում ենք, որ դրախտային կյանքի մեջ ապրող մարդկանց հետ Աստված խոսում է մահվան մասին. Նոր կտակարանում էլ հակառակն է, մահվան մեջ գտնվող մարդկանց հետ Աստված խոսում է կյանքի մասին. «Անշուշտ չեք մեռնի», այսինքն մահ չկա, մի վախեցեք. Արևելյան կրոններում այս կետը շատ ցայտուն է երևում, նրանք պնդում են, որ մարդը չի մեռնում, այլ տեղափոխվում է մի ուրիշ գոյության մեջ, մուկ, մոծակ, քար եւ այլն. Համայնապաշտները, նյութապաշտները, արևապաշտները եւ նման բոլոր ուղություններն անգամ այս կետում մեկ են. Օրինակ, նյութապաշտներն այդ խնդիրը լուծում են հետեւյալ կերպ. «Կյանքը ոչ սկիզբ ունի եւ ոչ էլ վերջ», այսինքն դարձյալ մահ չկա. Եվ վերջապես բոլորը ձգտում են մի նպատակի, աստվածների նման լինելու. Արևելյան կրոններում անգամ ինքնակատարելագործման ճանապարհն են ցույց տալիս այդ նպատակին հասնելու համար. Իսլամում ստրկական հնազանդության եւ օրենքի անխախտ կատարման ճանապարհով, օկուլտ կրոններում թեոսոֆիա, անտրոպոսոֆիա, ֆաշիզմ կամ ցեղակրոն եւ այլն, որոշ գաղտնի գիտությունների իմացության ճանապարհով եւ այլն. Իսկ ավետարանն ասում է. «Մեզ բարի լուր տրվեց Հիսուսը, որին հավատալով ու վստահելով ազատվում ենք հավիտենական մահից ու մտնում Աստծո թագավորություն»։ Մի շատ կարևոր հավելում եւս. բոլոր կրոններում նամանավանդ արևելյան բացակայում է պատմականությունը. ոչ մի պատմություն կամ գաղափար չի փաստվում պատմականորեն, ամեն ինչ մեծամասամբ հիմնված է առասպելների եւ պատմությունների վրա։ Հիշենք Պողոսի զգուշացումը. «Ճշմարտությունից հետ կդարձնեն ականջներն ու առասպելների հետևից գնալով կմոլորվեն»։ Կարծես մեր օրերի համար է ասված. Մի ուրիշ տեղ էլ Պետրոս գրում է. «Մենք ոչ թե վարդապետությամբ հնարված առասպելների հետևելով ցույց տվեցինք ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորությունը և գալուստը, այլ ականատես լինելով նրա մեծափառությանը»։ Այս է հիմնական տարբերությունը քրիստոնեության և մյուս կրոնների միջև. Քրիստոսի մեծափառության վկաները այդ լույսը բերեցին Հայաստան, և մեր հավատքը հիմնված է հենց այդ լույսի վրա։ Հիշենք Աբգար թագավորի պատմությունը. մնացած բոլոր պառավական առասպելները բխում են մի աղբյուրից, նույն բանսարկուից, եդեմական պարտեզի օձից։